Աշնան առաջին տասնօրյակում Հայաստանը կդառնա գիտության եւ արվեստի համաշխարհային կենտրոն։ Ստարմուս միջազգային փառատոնին Հայաստան կայցելեն աշխարհահռչակ գիտնականներ, տիեզերագնացներ, Նոբելյան մրցանակակիրներ, նաեւ երաժիշտներ եւ արվեստագետներ։ Այս ֆորմատը եզակի է արվեստը եւ գիտությունը միավորելու իր մոտեցմամբ եւ նպատակ ունի կրթել գիտնականների նոր սերնդի։ Ստարմուսի մասնակիցների 90%-ը գիտության հետ երբեք կապ չի ունեցել։ Մենք վիճակավորություն ենք արել, մեր մոտ 30% մասնակցել են բժիշկներ, մոտ 40-50% IT ոլորտի մարդիկ, բիզնեսմեններ եւ այլն։ Փառատոնի շրջանակում նախատեսվում են գիտաժողովներ, դասախոսություններ, քննարկումներ Նոբելյան մրցանակակիրների հետ, նաեւ գիտական ճամբար, որի թեմատիկ տաղավարներում կներկայացվեն գիտության վերջին նվաճումները, որը մեր հոգեբարձների խորհուրդը շատ հարցականով է նայում։ Ինչպիսի կլինի Հայաստանում Ստարմուսը։ Մենք բոլորս գիտենք, որ Ստարմուսը արտակարգ կլինի ցանկացած եվրոպական երկրում, եւ ընդհանրում հրավերներ ունենք բազմաթիվ եվրոպական երկրներից, բայց մերժեցին գալ Հայաստան էքսպերիմենտ անելու համար։ Եվրոպայում փառատոնի տոմսերի արժեքը հասնում է 700 եվրոյի, Հայաստանում որոշել են սահմանել հնարավոր նվազագույնը 25,000 դրամ, ուսանողների համար 20,000 դրամ։ Գլխավոր նպատակը երիտասարդների համար ստեղծել նոր ձևաչափ և ոգեշնչել նոր հայտնագործությունների։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։